40 րոպե անգործություն եք։ Մինչև ձեր գալը 40 րոպե Կամ տեղեկատվության եք տիրապետում։ 40 րոպե Արգելել ես, հարցազրույցը չենք վերացնում։ Ամեն ապօրինի հրաման դուք կատարել։ Ոչ մեկ ապօրինի հրաման չի կատարել։ Հիմա որ դուք այդ կարծիքը հայտնեք ինչ ես։ Եկել եք ապօրինի պատարագը հսկելու Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, դա արդեն ապօրինություն է։ Դա ձեր կարծիքն Իմ կարծիք, միայն իմ կարծիքը չէ։ Մենք ազատորեն լսում ենք։ Բայց ջանք ու եռանք չեմ գործադրելու, որ բացառեմ ձեր ասածը կամ հակադարձեմ։ Հիմա ես ստեղ եմ, բոլորի գործունեությունն երաշխավորում եմ ազատ, ուղղակի ձեզանից է կխնդրեմ, որպեսզի երբ որ ձեր գործունեության վերաբերյալ կարծիք են արտահայտում, դա ինչ-որ վատ ձևով վիրավորանքը չէ, երբ որ կասկածի տակ է դնում, իմ գործունեությունն է, դուք ոստիկանության գործունեությունն է, չէ՞ կասկած, որ իմ գործունեության մենք կարող ենք իրեն ձեռքի բռնել, մենք կարող ենք, ասում եմ, կադրերը կքննարկենք, կնայենք, կհասկանանք, եթե պետք է Բոլորը կարծիք հայտնել, հա։ Դա վիրավորանք է։ Դա բնույթի հարց է, բայց այդ եմ ասում, մենք որտեղ եղել ենք, կանխել ենք նման դրսևորում։ Հիմա այստեղ ասում եմ, եթե կլինի նման դրսևորումներ մեր ներկայությամբ, բնականաբար կմիջամտենք, մեր ներկայությամբ չի լինի, բնականաբար պատշաճ արձագանք կլինի։ Հիմա մի քանի մետրից այն կողմից կգան, արդեն վառը բաց թողած կլինի անձը, ինչ անենք այդ դրա դեպքում։ Փորձենք քսադրել, կփորձենք կարգի հրավիրել ու տարածքից հեռա։